Բարև ձեզ, հիմա միատ կարճի մեջ ասեմ, թե որ ժամանակներում ինչ ասաց, ինչ գրած մարդը, ինչ էր, սկսենք սկզբից, ամենասկզբից, որ իշմ է գրում էին, դե թողեք աշխատեն, մենք ընտրել ենք, թողեք աշխատեն, այ դրանք բոզի ծնունդներ էին, չեմ ասում է խապված, մապված, բեղ, խեղճ, բոզի ծնունդներ, հետո, երբ որ սկսեցին գրել, մեզ թել է, սկզբում ասում էին, 20 տարի է թալանել, ենք դա դարավ 30 տարի, ես թել են լի, մի թել են, այդ ասել եմ հազար անգամ, թալանը թուրքեր են բարա, այդ բարը դուրագայիս մենակ բոզի ծնունդ թուրքահոգի կեղտոտ զզվանք մարդկանց, թել են ձի, մեզ է դու ինչ ես ունեցել, որ քեզ թալանել, արա, ոչնչություն, դու ինչ ես ունեցել, կյանքումդ կոպեկ ունեցել, որ ինչ-որ մեկը քեզ թալանի, սրիկա բոզորդի, դարձրել եք ձեր անցանք առաջ, ես չեմ ջղայնանում, ես ուղղակի բան է, կշիռ եմ հաղորդում, հետո, հասավ հիմա, ռսի ագենտ, ինչ որ էլի խելագար կեղտոտ, զգարշելի, վախկոտ, ծախու, գեղցի, կեղտոտ բոզի թուլեք, բան եմ գցել, իբր թե իրանք արե մտամետ են այդ բոզի թուլեքը, մնացածնելով, որ ասենք ասում ես հայրենիքի, ես ինչ եք անում ես տարածքների ես մարդկանց հետ, սրանց ասում են ռուսի ագենտ, ուրեմն իմացեք, ռուսի ագենտ, ԿԳԲ-ի ագենտ, ագենտ բառն օգտագործողը բոզից ծնված է, բոզ մայրունի, բոզից ծնված է ու երևի ինքն էլ հաստատ այդ մորը շինել է, անցանք առաջ, այն մյուսները բլոգերներ, բաներ, որ սենց հաղորդումներ են սարքում նստում են տակնել, գանդումները մտնում են, տղաս ապրես ճիշտ ես ասում, ընդեմ հատ Ղարաբաղցի բոզի թուլակա, մի երկու հատ էլ սենց տարբեր տեսակի Ամերիկայից են ճերմակած իրեք հատ երկու հատ բոզի թուլեք կան, այ դրանց ասած ցանկացած բառը ապացուցումը, որ իրանք բոզի թուլեք են և նաև ապացուցումը, որ տակը մտնողները, հավանողները բոզի թուլեք են նաև, անցանք առաջ, էլ ինչ են ասում, հեսա նոր բան, հա, մեզ ուզում ենք դարձնել Ռուսաստանի գուբերնիա, այդ գուբերնիա բառը գցել են մոտավորապես 7-8 օր առաջ, էլի գցել են, տվել են ինչ-որ մոտավորապես մի 10,000 հոգու մարդը 1,200, գուբերնիա դեցնեն, այն որ թուրքը գալիս է կողմը մորդ, արդեն մտնում է թուրքը ադրբեջանցին, այդ վաղ դու վիլայետ չես, բոզի վաստակ, իսկ որ քեզ փող են տվել, որ ասես, մեզ դարձրում են ռսի գուբերնիա, այդ ժամանակ դու գուբերնիա ես դառնում, այ Մորաշեն, Մորաշեն ի միջոց ասեմ, դա գյուղ է այդպես, մամա Մորաշեն չի, Մամայաշեն, այ դրանք սախ, գիտեք որտեղից են, Ղախպուրիքի գավառի Մամայաշեն գյուղից, այդ գիտեք որտեղ են, Բոզակն լերկա, Բոզակն, թե Բոզական, նայած երբ ոնց են ասել, Բոզակն լեր, Մամայաշեն, ընդեղ բանը, գետել ունեն իրանք, պիդարազ, այդ պիդարազ գետով գնում ես, այդ ատլախները տեղ են հապրում, ատլախներ, ազգադ, ասենց մոտարապես մի 680,000 ատլախ բոզի ծնունդներ, այսքան բան, շնորհակալություն։